Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք հայտնի աշխարհագրագետ, քարտեզագետ, քարտեզաբան, Գիտությունների ազգային ակադեմիայի պատվավոր անդամ Ռուբեն Գալչյանին։ Բարև ձեզ, պարոն Գալչյան, շնորհակալ ենք ժամանակ տրամադրելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Պարոն Գալչյան, խոսում ենք այսօր թերևս ամենաակտուալ հարցերից մեկի մասին։ Մենք գիտենք, որ Արցախյան երկրորդ պատերազմից հետո սահմանազատման և սահմանագծման հետ կապված խնդիր առաջացավ, ըստ որի պետք է սահմանազատումը և սահմանագծումը իրականացվի ԽՍՀՄ քարտեզներով, բայց մենք գիտենք, որ ԽՍՀՄ տարիներին եղել էր բազմաթիվ մի քանի քարտեզներ, քարտեզները վերափոխվել են, և ըստ էության դուք նաև ձեր վերջին հարցազրույցներից մեկում նշել էիք, որ մեզ համար այսօր ձեռնտու քարտեզները գտնվում են Մոսկվայում և Վրաստանում։ Կուզենայի նախ առաջին հերթին արդարնայիք այդ ձեր հայտարարությանը, ինչ քարտեզներ են դրանք և ինչու են գտնվում ըստ էության օտար երկրներում։ Ես թողեք սկզբից սկսեմ։ Հայաստանի առաջին հանրապետության քարտեզներից առաջին քարտեզը, որ կուզեի ցույց տալ, այդ քարտեզն է, որ ցույց է տալիս Հայաստանի Հանրապետությունը 1918 թվականին, այս տարածքներն էին, այս տարածքների մեջ նրանք, որ կապույտով և կանաչով գտված են, նրանք ներառնում էր ամբողջովին, ներառնում էին Հայաստանի մեջ էին, նրանք էին Նախիջևանը, Լեռնային Ղարաբաղը, Լեռնային Ղարաբաղի կազմի մեջ էր մտնում ժամանակին Քաշաթաղը և Քարվաճառը, երկուսն էլ միասնին, կոչվում էին Լեռնային Ղարաբաղ։ Հետո փոքրացավ, դարձավ այս ներկայիս Լեռնային Ղարաբաղը։ Այդ ժամանակ դա էր, բայց երբ որ Հայաստանն անկախացավ, Հայաստանը դարձավ կոմունիստ, գներեք, 1920 թվականի ուրեմն նոյեմբերին, 29-ին, այդ ժամանակ Ադրբեջանի իշխանությունները հայտարարեցին, որ Նախիջևանը և Լեռնային Ղարաբաղը Հայաստանի տարածքում պիտի գտնվեն, մենք համաձայն ենք, որ այլևս վիճելի չեն սրանք։ Այս որոշումը հրատարակվեց թերթերի մեջ Մոսկվայում, Բաքվում, Երևանում, իսկ հաջորդ տարի 21-ի հունիսին Ստալինը եկավ Բաքու, առաջին հերթին այդ որոշումը վավերացրեց, իսկ երկրորդ օրը ասաց, ոչ հակառակ, դրանք բոլորը պետք է Ադրբեջանի տարածքում գտնվեն։ Այսպիսով իմ երկրորդ քարտեզի մեջ նշված այս տարածքները, որ կանաչով նշված են, բոլորը հանձնվեցին Ադրբեջանի Հանրապետությանը, սրանց մեջ ներառվում են նաև արևելյան Սյունիքը, որը գալիս է այսօրվա մեր սահմանից, մինչև Ագարի գետը, որը անցնում է մինչև Արաքսը իջնում, շուրջ 40-50 կիլոմետր արևելք դեպի այսօրվա մեր տարածքից, Սյունիքի տարածքից։ Բայց ինչ որ եղավ, Ստալինի կարգադրությունն արեց, ոչ ոք չհամարձակվեց դրան հակառակի ժամանակին, և 1922-ից մինչև 28-29 թվականները Հայաստանի սահմանները տարբեր էին, ինչ որ այսօր է գծված Խորհրդային Միության սահմաններում։ Ես ձեզ քարտեզ ցույց կտամ 1926 թվականին հրատարակված Խորհրդային Մեծ Հանրագիտարանի երրորդ հատորի մեջից, որ այս քարտեզն է։ Այս քարտեզը ներարցույց է տալիս, որ ինչպես է դեղին սլաքը քարտեզի վրա ցույց է տալի, ինչպես Ղարաբաղը և Հայաստանը կից են, միայն գետն է մեջտեղից անցնում, այլև սահմանակից են, իսկ մյուս տարածքները, որոնք էին Ալլճերը, որոնք էին Արծվաշենը և այլ տարածքներ, նաև Գորիսի Կափանի շրջանում և Խնածախի բանի շրջանում, դրանք բոլորը Հայաստանի տարածքում էին գտնվում։ Այս նույն քարտեզին, նույն հիման վրա 1927-ին գծվել է հայերեն քարտեզ, որը նույնն է ցույց տալիս։ Ես ձեզ ասեմ, որ Խորհրդային Միության քարտեզը տպելու համար պետք է իրավական, պետական իրավունք ստանայիր։ Այսինքն այս քարտեզները հիմնված են պետության վավերացման վրա, վավերացված գծված, բայց պաշտոնական չեն, քանի որ իրենց վրա չկա երկու տարբեր երկրների կնիքները, սահմանակից երկրների։ Ամեն դեպքում քարտեզները առանց վավերական լինելու իրավունք չէին դա տպագրությանը։ Այսօր նույնիսկ եթե քարտեզ ենք տպագրում, որոշ նախարարություններ պիտի վավերացնեն, որ քարտեզ տպողը կարողանա քարտեզը տպի տարբեր տպագրից։ Իսկ 29 թվականից 30 թվականից հետո Հայաստանի և Արցախի տարածքները, Ղարաբաղի, Լեռնային Ղարաբաղի տարածքները, սա դարձավ։
Այստեղ նշված կապույտներ տարածքները նրանք են, որ 29-ից, 27-ից, 28-ից, 29-ից մինչև 35-ական թվականները Հայաստանի հողերն էին, որոնք հանձնվեցին Ադրբեջանին. 30 թվականին, այո, 30 թվականին, նաև դրանք 30 թվականից մի քանի տարի հետո հերթականությամբ։ Գիտեք, Ադրբեջանի հանձնվելը պատրվակ ուներ, Ադրբեջանը ուզում էր ստեղծել Կարմիր Քրդստան անունով գավառ, որը կլիներ բուն Ադրբեջանի և Հայաստանի մեջ գտնվող տարածքը, որոնք լինեին Քաշաթաղը, Քարավաճառը և այլն։ Եվ քանի որ քուրդերը խաշնարած էին, ուրեմն արոտավայրերի պետք ունեին, իրենք ասում էին մեր շրջանը, մեր տարածքը լեռնայինը, իսկ Հայաստանում կան արոտավայրեր, որոնք չեն օգտագործվում։ Ուրեմն դրանք աստիճանաբար հանձնեն մեզ, և երբեմն տեղական գյուղացիների, գյուղապետերի պայմանագրերով, երբեմն պաշտոնական ձևով հանձնվել են Ադրբեջանի դրանք այդ ընթացքում։ Ալ լճերի մասին, հենց այդ ընթացքում էլ Ալ լճերի տարածքը ամբողջովին հանձնվեց Ադրբեջանին, որպես արոտավայր։ Այս մեկ դեպքը, Ալ լճերի դեպքը այն էր, որ բողոքի աղիք-աղիք տվեց, լուրջ բողոք եղավ, նամակագրություն եղավ, ուրեմն տեղի գյուղերի բնակիչների կողմից նամակ պատրաստվեց, հղվեց հող գործ կողմին, ասելով, թե մեր դաշտերը, մեր անտառները, մեր արոտավայրերը հանձնվել են Ադրբեջանին, մենք այլևս մեր ապրուստից զրկվում ենք, իսկ Ադրբեջանը դրանց հասնելու համար դիգա մեր գյուղի միջով անցնի, որտեղ իրենց կողմից ուղղակի ճանապարհ չկա, հետևաբար այդ գյուղերն էլ պիտի հանձնվեն Ադրբեջանին։ Այս բողոքի նամակը, որ հղվեց հող գործ կոմին, որ խնդրում ենք վերանայել այս սահմանների խնդիրը, երկու շաբաթ հետո Անդրուկովկասյան Դաշնության կողմից, որ Թիֆլիսում էր գտնվում, պատասխան է կա, որ սահմանները արդեն գծված են և խնդրու առարկա չեն, քննարկելի չեն այլևս։ Սա մարդկային իրավունքների ձեր կազմակերպություն իրավունքյան կոպիտ խախտում է, ոս ըստ սահմանադրությունների ժամանակին խորհրդային հետ, հետո էլ մեր սահմանադրության, նման փոփոխություններ, տարածքային փոփոխություններ հնարավոր չի առանց հանրաքվեի։ Բայց այստեղ կատարվել է մեկի որոշումով, մեկի կարգադրությունով, հետևը ինչ է թաքնված եղել դրանց, ես չգիտեմ, բայց այս նամակները կան, դրանց պատասխանները կան, կան նաև քարտեզ, որը ցույց է տալիս, թե ինչ էր որոշվել անել, ինչու էր այդպես որոշվել անելը։ Որոշտեղության անտեսվեց։ Այս քարտեզը, ես ձեզ ցույց կտամ, տեսեք, այս քարտեզը ուրեմն ցույց է տալի Ալ լճերի տարածքը այստեղ, որի սահմանը սկզբում այս սև գիծն էր Ադրբեջանի և Հայաստանի սահմանը։ Որոշվեց այս կարմիրով նշվածը չեղարկել սահմանը և փոխել դարձնել այս դեղինով գծված ամբողջը տալ Ադրբեջանին։ Սա կարգադրություն է եկել կենտրոնական Անդրկովկասյան Դաշնությունից, ոչ թե դիպան տեղեկություն, այլ տեղ կարգադրություն, որ էս է, էս վես է լինում սահմանը։ Սա եթե մարդկային իրավունքների… Երստեղության առանց մեր կարծիքը որոշելու… Առանց ոչ մեկի կարծիքը հայտնելու։ Այսօրվա օրը, եթե Հայաստանում դուք ուզենաք մի հատ գյուղի անուն փոխել, պետք է դիմեք գյուղապետին, գյուղապետը պետք է հանրաքվե անցկացնի տեղի ժողովրդի հետ, եթե համաձայնեն, այն ժամանակ կարող եք փոխել։ Այս դեպքում դա անվանափոխում է միայն, տեղափոխում չի մի երկրի տարածքից հանձնել ուրիշին, իսկ այն ժամանակ ոչինչ չի արվել, ոչ մի բան չի արվել։ Պարոն Գալչյան, ենթադրվում է, որ այս դեպքում է սահմանազատման սահմանագծման արդյունքում պետք է հանրաքվե անցկացվի, թե սա այլ խնդիր է։ Սահմանագծումը և սահմանադրնշումը հանրաքվեի խնդիր չի, արդեն բալգալիզ երկու հարևան երկրներ համաձայնում են, որ իրենց սահմանների մեջ խնդիր կա, որը պետք է լուծվի նոր սահմանանշումով և սահմանագծումով և սահմանանշումով։ Այսինքն գոյություն ունի խնդիր, մենք երբ որ երկու երկիր համաձայնում են ոչ գործնանելու, առաջի երկին ժամանակով որպես ընդունվում են եղած սահմանը, հետո դրա վրա քննարկվում է ինչպես փոփոխություններ դիտալ դրան, քանի որ հենց ինքը անուն այդ պայմանագիրը սահմանագծման պայմանագիրը, սահմանագծման պայմանագիրը նշանակում է սահման գծածը խնդիր կա, պրոբլեմ է առաջացնում, պետք է փոխվի, որպեսզի նորեն վերանայվի դա, հետո
ու մի շահին կվերջանավոր մասը, դա տարբեր խնդիր է արդեն։ Եվս տեղությամբ, պարոն Գալչյան, ինչպես զրույցի սկզում նշեցի, դուք նշել էիք, որ մեզ համար ձեռնտու քարտեզները այսօր սահմանագծման սահմանազատման համար գտնվում են Մոսկվայում և Վրաստանում։ Ինչպես եղավ, որ այդ քարտեզները հայտնվեցին Մոսկվայում և Վրաստանում։ Ձեզ ցույց տվեցի 26 թվականի, 27 թվականի քարտեզները, որ բոլոր այդ տարածքները, որ հետո Ադրբեջանին հանձնվեցին, Հայաստանի տարածքում էին։ Այս քարտեզները վավերացված քարտեզներ են, բայց պաշտոնական չեն։ Այս ընթացքում պատրաստվել են նաև պաշտոնական քարտեզ, զինվորական պաշտոնական քարտեզներ, որոնց օրինակը Հայաստանը չունի։ Կարծեմ Ադրբեջանն էլ չունի այդ քարտեզները։ Քարտեզները, քանի որ ժամանակին կենտրոնական ղեկավարությունը Թիֆլիսի անդրկովկասյան վարչություն դաշնությունն էր, Մոսկվայի ղեկավարության ներքո, ուրեմն բոլոր այդ քարտեզները գտնվում են նրանց և Մոսկվայի տրամադրության տակ։ Նրանք ունեն ինձ պաշտպանության նախարարությունից ասել են, որ մենք դիմել ենք Մոսկվային այդ քարտեզներից պատճեն ստանալու, չեն տվել։ Իսկ թե ինչ պատճառաբանությամբ? Պատճառաբանություն չկա, չեն տվել։ Այդ դեպքում ես կարծեմ, որ մեր երկրի առաջին ղեկավարը պիտի դիմի Ռուսաստանի ղեկավարին, ասելով այդ քարտեզները, որ մեզ կապ ունի, խնդրեմ մեկ օրինակը մեզ տաք։ Դա պիտի արվի, քանի որ եթե մենք սահմանագծման ժամանակ հիմք ենք վերցնում խորհրդային ժամանակգծվածը, որ 80-69 թվականն էլ վավերացվել էր, այդ տար քարտեզների մեջ բոլոր հայկական տարածքները, որոնք Սյունիքում և Տավուշում էին գտնվել, հանձնված են Ադրբեջանին արդեն, այդպես է գծված։ Եվ անկլավներն է տրված են Ադրբեջանին, ուրեմն դա այդտեղ խնդիր կա։ Դա ճիշտ չի, եթե մենք ուզում ենք ճիշտ քարտեզները առանց Ադրբեջանի տրված հողամասերի ունենանք, մենք պիտի վերառնանք 20-ական թվականների քարտեզներին։ Իսկ այն տարածքներ, որ Ադրբեջանը Կարմիր Ղրգիստանի պատրվակով վերցրեց, երբ որ 30 թվին որոշվեց, որ Կարմիր Ղրգիստանը այլևս չպիտի իրականացվի, չեղարկվեց, այդ հողերը մտրվեցին Ադրբեջանին։ Իսկ ինչու ժամանակին մեր իշխանությունները չողոքեցին, որ ես մեր հողերը մեզ էիք վերցրել Քրդստանի համար, հիմա որ Քրդստան չկա, խնդրեմ վերադարձրեք մեզ։ Ինչներ ես ձեզ, ինչը կարող է լինել պատճառ, պարոն Գալչյան։ Պատճառը ես միակ կարող եմ ասեմ, որ կարգադրություն կենտրոնական վարչության ղեկավարությունից, կենտրոնական ղեկավարությունը Մոսկվան ինչ-որ ղեկավարել է տանը։ Ես ձեզ ընդհանուր իմ կարծիքը ասեմ, որ Խորհրդային Միությունը, նրանից հետո Ռուսաստանը, ինչ որ նման որոշումներ վեճեր Ադրբեջանի և Հայաստանի մեջ, միշտ իշխան Ադրբեջանի, իսկ մուսուլմանների ընդունել։ Ես ձեզի անդրադար վերադառնանք անկլավներին։ Այո, անկլավներին, որոնք նույն ուղղությամբ են գնում, նույն ուղղությամբ։ Տեսեք, այս քարտեզի վրա Հայաստանի տարածքի վրա նշված սևով կլորները անկլավներն են, Արտվաշենը Ադրբեջանում, մյուս երկուսը և երեքը Հայաստանի մեջ, և սև գծերով էլ այն ճանապարհներն են, որ խնդիր ունենք, մտնում ենք Ադրբեջան հետ ենք գալիս Հայաստանի տարածք։ Դա երկու երկրի միջև սահման գծելու միջոց չի, ձև չի։ Այս անկլավները, մեր անկլավը, որ Արտվաշենն է, Ադրբեջանի տարածք է դրվել, ուրեմն դա այս քարտեզի վրա կարող եք տեսնել, Ադրբեջանի Արտվաշենը, որ Հայաստանի մաս էր կազմում 27 թվականին, և հանկարծ դարձավ անկլավ։ Բացի որ անկլավ դարձավ, այս կողքի տարածքներն է բոլորը Ադրբեջանը յուրացրեց։ Ճանապարհին այդ լայն պարանոցը, որ Արտվաշենին կապում էր Հայաստանին։ Տեսեք, այս, բայց Արտվաշենը գտնվում է Ադրբեջանի անկյունում, ոչ մի կարևոր ստրատեգիական կարևորություն չունի։ Իսկ ադրբեջանական անկլավները, որոնք Հայաստանի մեջ են, բոլորը տեղադրված են Հայաստանի մայրուղիների վրա։ Այսինքն, եթե Ադրբեջանի զորքը մտնի այդ իրանց դրված անկլավի մեջ, զինվոր դնին դեղ, առաջի հերթին Տիգրանաշենը, որ Արարատյան դաշտից բարձրանում է դեպի Զանգակատուն, որ այս քարտեզի վրա դուք կտեսնեք այստեղ, ճանապարհը գալիս է, հետո բարձրանում դեպի լեռներ, այս Արտվաշենն է նստած ճանապարհի վրա։ Ճանապարհի նստած Արտվաշենը, եթե փակվի, Պարսկաստան գնացող բեռնատարները և ավտոբուսները այլևս անկարող կլինեն գնալ Պարսկաստան։ Քանի որ երկրորդական ճանապարհը, որ գյուղերի մեջով անցնում, նեղ ճանապարհը միայն մասնավոր ավտոների համար։ Այսինքն մենք
կտրվենք Պարսկաստանից ուղղակի ճանապարհային միացումով։ Հետո բացի այդ, այդ մեկը այդպես է դրված։ Հյուսիսում փոքր վարխուդարլու անգլավը դրված է Իջևանից դեպի Ադրբեջան գնացող ճանապարհի վրա։ Նույնպես, եթե Ադրբեջանը ուզի, որ Հայաստանից դեպի իրենց երկիր մուտք գործող ճանապարհը փակվի, ինքը իր երկրի սահմանը պետք չի փակի, բայց կարող է Հայաստանի մեջ սահմանը փակի, Հայաստանից այլևս ավտո չի կարող գնալ այնտեղ։ Իսկ երրորդ անգլավը, որ ավելի մեծ է նրանից մի քիչ, տեղադրված է հայկական Տավուշի այդ մասում, բայց այդտեղից ճանապարհը չի անցնում, ճանապարհը անցնում է դրա շատ կողքից։ Այստեղ ես ցույց կտամ ձեզ, ճանապարհը անց այս փոքր անգլավն է, որ գնում է Ադրբեջանի տարած ճանապարհը կտրում է, իսկ Իջևանից դեպի Նոյեմբերան գնացող ճանապարհը անցնում է այստեղով։ Անգլավը չի փակում ճանապարհը, բայց փոխանակ սահմանը ավելի մանրամասն քարտեզի վրա ձեզ ցույց տամ։ Ադրբեջանի և Հայաստանի քարտեզ այս կարմիր գծովը Ադրբեջանի սահմանն են, կապույտը Հայաստանի մայրուղին է։ Սովորաբար ճանապարհ սահմանը անցնում է գետերով եւ այլն, եթե փոխանակ ասի Ադրբեջանի սահմանը անցնի ես կանաչ գծով, եկել է մտել է Հայաստան, դուրս է եկել, երկու անգամ նորից գրկի մտել է Հայաստան, որպեսզի Հայաստանի մայրուղին գտնվի Ադրբեջանի տարածքում, դուրս գա այնտեղ։ Դա որոշումը, որ տվել է խորհրդային միությունը, ասեք ինչ հիման վրա կարող է լինել, որտեղ այդտեղ ոչ մի բնակելի տարածք չկա այդտեղում։ Դատարկ չոր բլուրներ են, որ տրվել Ադրբեջանին, բայց քանի որ ճանապարհը դրա մեջով է անցնում, ուրեմն տրվել է, չէ՞, որ մեր ճանապարհները լինեն Ադրբեջանի հսկողության տակ։ Այսինքն դա ի սկզբանե է։ Ի սկզբանե հիմունք է, որ խորհրդային միությունը եւ Ռուսաստան այդպես որոշումներ են տալիս։ Մենք չպիտի հույս ունենանք, որ մեր շահին որոշում կտան։ Ես Կորիսից դեպի Շուրնուխ գնացող եւ դեպի Կապան գնացող ճանապարհը ցույց տամ ձեզ։ Կարմիրը Ադրբեջանի եւ Հայաստանի սահմանն է, որ տեղ-տեղ հատված է, քանի որ գծված չի։ Դեղինը Հայաստանի մայրուղին է։ Տեսեք, մայրուղին գալիս է, մտնում է Ադրբեջան, այսքան ճանապարհ գնում, հետ գալիս նորից Հայաստան, նորից կապույտով նշված են այն կետերը, որոնք որ հայկական մայրուղին կտրում է սահմանը, մտնում հարևան երկիր կամ այնտեղից վերադառնում դեպի Հայաստան։ 7-8 անգամ այդ գործը արվում է այդ մեկ օր ճանապարհի վրա։ 20-ական թվականներին այսպես չէր։ Սահմանը եւ ճանապարհը ամբողջովին ասում էր Հայաստանի ներսքին տարածքով։ Հետո այդ ընթացքին, որ հավամասերը տալիս էին Ադրբեջանին որպես վատն տեսել, որպես արոտավայրեր եւ այլն, դրանք դրվել են գյուղապետերի մեջ համաձայնությունը, ինչ երևելի է։ Հիմա հայցունքը այն եղել, ճանապարհը, որ անցնում է Հայաստանի մայրուղին, 2 կիլոմետր անցնում է Հայաստանով, հետո 10 կիլոմետր անցնում է Ադրբեջան, հետո 1 կիլոմետր դուրս է գալի Հայաստան, նորից 2 կիլոմետր Ադրբեջան, նորից Հայաստան, Ադրբեջան։ Ես բարձ հարց եմ տալի, երկու տարբեր հանրապետություններ են, ինչու պետք է դրանց ճանապարհ այդ ձև գծվի, այդ ձև որոշվի։ Իսկ նպատակը այն չէ, նպատակը ժամանակին ասեմ ձեզ ինչու խնդիր չի եղել։ Մինչև Ղարաբաղյան պատերազմը, իր անկախությունը, խորհրդային միություններ, եղբայրական Ադրբեջան, եղբայրական Հայաստան, մենք սահման չունենք գծված իրար մեջ, դուք եկեք մեր շրջանում, ինչ ուզում եք արեք, մենք կգանք ձեր տարածքում, ինչ կուզենք կանենք, այնպես որ ադրբեջանցիները եկան, ներխուժեցին Հայաստան մի քանի 100,000 հոգի, եւ եթե չգնային, մենք մեծ խնդիր ենք ունենալու այսօր Հայաստանում։ Դա ուրիշ խնդիր է, ամեն դեպքում խնդիր չէ։ Հետո էլ պատերազմից հետո մենք մեր այդ տարածքներ ենք գրավեցինք, նորից ժողովուրդը որոշեց գնաց այնտեղ այգիներ ունենալու, տուն սարքելու եւ այլն եւ այլն։ Դեթո գալիս է նոյեմբեր 9-ի համաձայնագիրը, ինչ որ պայմանագիր չի, համաձայնագիրը, որ մենք պիտի հետ քաշվենք խորհրդային սահմաններին։ Խորհրդային սահմաններ, ահա, այդ է։ Այս խառնիճաղանջ վիճակն են ներկայացնում խորհրդային սահմանները։ Ինչպես կարելի է երկու երկիր ապրել հարևան երկրներ, որոնց իրար հետ բարեկամ չեն, այդպիսի ճանապարհի վրա։ Նույնն էլ Բաղանիսի Վանի շրջանում նկատարվել։
Այսինքն, ըստ էության, եթե այդ քարտեզներով այսօր սահմանազատում սահմանագծում իրականացվի, շահեկան կարգավիճակում հայտնվելու է Ադրբեջանը։ Այո, որովհետև Ադրբեջանի ոչ մի գյուղ է տարածքում չկա, իսկ Հայաստանի մայրուղին է դեռ։ Ադրբեջանը երի տարածքը փակի, ուրեմն փակի Հայաստանի մայրուղին։ Նրա համար էլ տարբերակ է առաջարկում, ուրիշ կնա Տաթևի ճանապարհը լայնացնել եւ ընդեղով գնալ։ Դա մեծ տարբերակ է։ Բայց ու իրականությունը ինչպես է, ինչու է այդպես գծվել։ Այո։ Իսկ Կարմիր Քրդստանի ստացած հողերը ինչու չվերադարձվեն Հայաստանին։ Դա իրավաբանական խնդիրներ են, որ պետք է թղթերը հանել արխիվ, մեր պետական արխիվներում շատ փաստաթղթեր կան։ Նրանք պետք է հանել, դրանց վրա գործ հարուցել միջազգային դատարան դուրս գալ։ Ճիշտ է, Ռուսաստանը չի հավանել այդ բոլորը։ Կան, բայց հարց միջազգ, այդ նամակը, որ ես ասացի գյուղացիներին, ես նրան ես պատճեն ունեմ այդ նամակի, արխիվից եմ վերցրել։ Պատասխանի պատճենն էլ ունեմ։ Եվ այս քարտեզն էլ այդ շարքից է հանված։ Այս քարտեզն էլ ուղարկել եմ, որ սա է ձեր սահմանը։ Որոշումը չկա։ Միայն նամակը, որ կենտրոնական բանը, ղեկավարությունը արդեն սահմանները գծել է։ Պարոն Գալչյան, իսկ դուք հանդիպել եք երկրի ղեկավարության հետ որպես հայտնի քարտեզաբան, քարտեզագետ եւ այդ խնդիրները, որոնց մասին բարձրաձայնեցիք, որոնք որ պետք են, հա, մեզ այսօր որպիսի մեր համար շահեկան կարգավիճակում հայտնվենք սահմանազատման սահմանագծման արդյունքում, այդ քարտեզները կարողանանք այդ քարտեզներով իրականացնել։ Ոչ, ես չեմ հանդիպել ոչ մեկին։ Վարչապետին նամակ գրեցի, սրանից մի երկու ամիս առաջ բաց նամակ, որի մեջ այդ խնդիրը արձարծեցի, բայց ցավոք պատասխան չեմ ստացել։ Միայն դրանից մի ամիս հետո ինչ որ հանձնախումբ հոգյանքի կոչվեց արտաքին գործերի նախարարության կազմի մեջ, որը զբաղվի սահմանների խնդիրներով, ինձ հրավեցին մասնակցելու։ Մեկ նիստ ունեցել ենք, բայց երկրորդը դեռ սպասում ենք պիտի լինի ապագայում։ Եվ ինչ նկատեցիք, ձգտումը կար, որպեսզի այդ քարտեզները մասնագետներ էին, պետության կողմից մի քանի հոգի էին, եւ մնացորդը մասնագետներ էին, պատմաբաններ էին եւ այլն, Աշոտ Մելքոնյաններ, նման մարդ անձնավորություններ էին, որոնք կոնսենսուսի եկան, որ անկլավների խնդիրը այսպես չի կարելի թողնել, անկլավները պետք է նրանք, որ Հայաստանի տարածքում են, հայերին մնան, նրանց, որ Ադրբեջանի տարածքում են, ադրբեջանցիներին մնան։ Պարոն Գալչյան, առհասարակ հանրության շրջանում շատ հաճախ է առաջանում հետևյալ տեսակետը, թե ինչու առհասարակ ստեղծվեցին անկլավները եւ ըստ էության Հայաստանի Հանրապետության տարածքները կրճատվեցին։ Ինչու ժամանակին ստեղծվեցին այդ անկլավները։ Ես ձեզ ասեմ, որպես Հայաստանի ճանապարհները հիմնականորեն դրվեն Ադրբեջանի հսկողության ներքո։ Դա իմ անձնական կարծիքն է։ Լավ, ներկայիս իշխանությունները, այդ կարծիքները թղթի վրա չեն գալու։ Չեն լինելու։ Այսօր մարդկա, որ հետազոտում է դրանց անկլավները ստեղծելու պատճառները, բայց չգիտեմ դեռևս զեկույց դեռ չկա դրա վերաբերյալ։ Տեսեք, ներկայիս իշխանությունները գուցե դա չեն ընկալում, բայց նախկին իշխանությունները չէին սպասում նման վտանգներ, եւ ինչու՞ ձեզ նրան գոնե չբարձրաձայնեցին արդեն նախկին իշխանությունները։ Խորհրդային միությունը։ Ոչ, Խորհրդային միությունից հետո եկած իշխանություն։ Նրանք բոլորովին ուշադրություն, ոչ ոք ուշադրություն չի դարձրել։ Այդ ականները արդյոք որևէ մեկին չէր անհանգստացնում։ Չգիտեմ, ինձ անհանգստացրել է առաջին օրվանից, ասել են, որ ես Գորիսից գնացող ճանապարհը ես առաջին անգամ 83 թվականին եմ դեղով անցել, որ մեքենավարն ինձ ասում էր, այստեղ մտանք Ադրբեջան, այստեղ եկանք Հայաստան, այստեղ նորից Ադրբեջան, նորից Հայաստան, Շուրնուխի ճանապարհը, Գյուղամեջի մայրուղին էլ ձախ կողմը ներքևիչներուց առաքնա, ձախ կողմ Ադրբեջանը, աջ կողմ Հայաստանը։ Այսինքն, եթե անիվդ գցում ես ճանապարհի երկու գծի, սպիտակ գծի երկու կողմերը, մեկ անիվդ Ադրբեջանումն է անցնում, մյուս անիվները Հայաստանով են քշվում։ Դա անելու բան չի։ Միայն անում ես այդպես, որ պարակտես ժողովրդին, որ խնդիր առաջացնես, որ ապագայում այդ խնդիրը մեծանա, որ այսօր մեծացել է։ Սահմանազատման սահմանագծման այդ աշխատանքներին զուգահեռ նաև Արցախի մեր հայրենակիցների շրջանում կա լուրջ մտահոգություն, որ այդ աշխատանքների արդյունքում Արցախը ըստ էության դուրս է մղվելու Հայաստանից, հա։ Ինչ այստեղ ինչ ականներ եք տեսնում, ինչ կտանք։ Ես մի բան եմ տեսնում այստեղ մասնագիտական, որ երբ որ Հայաստան Ադրբեջանի եւ այդ մասին սահմանագծման մասին ենք, մենք միայն եւ միայն պիտի որոշենք Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ
մեջ եղած սահմանի սահմանագծումն ենք անում ենք։ Այսինքն, այդ որ Սյունիքով է անցնում, Տավուշով է անցնում, մնացորդի հետ մենք գործ ունենք Ադրբեջանը, Ռուսաստանի հետ ինչ սահման ունի, Պարսկաստանի հետ ինչ սահման ունի, ներսում ինչ ունի, մեզ դա այս խնդրին չի վերաբերում դա։ Այս սահմանագծումը միայն պիտի լինի այս։ Բայց տեսեք, որ ադրբեջանցիները այդ քարտեզները, որ ասցի 29-30 թվականին, մինչև 69 թվականին պատրաստել են, ես ձեզ ցույց տամ Սև լճի շրջանի քարտեզը, սա Սև լիճն է, այս Սև գիծը, որ տեսնում եք, Հայաստան-Ադրբեջան սահմանն է, անցնում են լճի հյուսիսային մի փոքր տարածքով։ Հետո այս սահմանների, այս քարտեզների բնագիրը, այստեղ տեսնում եք, որ վավերացված, ստորագրված Ադրբեջանի և Հայաստանի ներկայացուցիչների կողմից, սա 69 թվին է կատարվել։ Հետո, տեսեք, այստեղ սա արդեն Ադրբեջանի իշխանությունների այսօրվա գծած քարտեզն է, որ տարբերվում է խորհրդային քարտեզների իրենց վավերացվածից, հիմա ցույց կտամ, սրանք դեմ են տալի մեր զինվորներին, ասում են սա մեր սահմանն է, բայց հիմա սրա ավելի պարզացված է, ձեզ ցույց կտամ, իրականությունը այսպես է, այս Սև գիծը, որ իրենց ճանապարհն է, այսպեսով անցնում է և գնում է, նրանք փոխել են կարմիրով նշվածին, լիճը, որ սահման վրայից վեր, ամբողջովին գցել են Հայաստանի, Ադրբեջանի տարածքում, ըստեղում ոլորիշ լեռներ և այլ նորից բարձունքներ գցել են Ադրբեջանի տարածքում, մի փոքր այդտեղ են գցել, բոլորը իրենց վավերացած քարտեզի վրա փոխել են և ներկայացնում են մեր զինվորականներին, ասելով սա է մեր սահմանը, սա չի իրենց սահմանը։ Իսկ մենք համարժեք չունենք քարտեզ։ Մենք ունենք այդ քարտեզները, որ ցույց տվեցի, ես քարտեզը հեռուստացույցից եմ վերցրել, պաշտպանության նախարարության արխիվից հանված քարտեզ է, ունենք այս քարտեզները, բայց չգիտեմ զինվորների ձեռք այս քարտեզը կա, որ ցույց տան, թե չէ, քանի որ այս քարտեզները կոչվում են գախտնի, ոչ ոք իրավասու չի դրանք տեսնել, բացի մի քանի գախտնություն իրավունք ստացած անհատներ, որոնց պիտի ծն երևի իրավունքը տա, ես օրինակ իրավասու չեմ տեսել այդ քարտեզները, նույնիսկ այն որ քարտեզը, որ ձեզ ցույց տվեցի, այս սա այս քարտեզի վերևը ռուսերեն գրած է սեկրետնա, այսինքն երկրից քարտեզները 36%-ի օրենքի, ըստ 1936-ի օրենքի, բոլորը մանրակրկիտ քարտեզներ, բոլորը գախտի են, ոչ ոք իրավունք չունի տեսնի, բացի իրենց մասնագետները և դրա աշխատողները, այսինքն ես իրավասություն, բայց այս քարտեզները առկա են այսօր ինտերնետում, ես այս քարտեզները վերցել եմ ինտերնետից, ինտերնետում խորհրդային միության գախտնի քարտեզները տպտրված են, Հայաստանը 240 կտորի բաժանված դրված այդ քարտեզների մեջ, այդքան մանրակրկիտ է։ Այսինքն ըստեղության կամ դրանք հայտնվել են ադրբեջանցիների։ Չէ, ադրբեջանցիների մոտ չի, չէ, չեն։ Գախնիությունից այլևս դուրս են եկել։ Դուրս են եկել և տրվել են, մեկ վերները ինտերնետ է գցել, և հայկական ինտերնետ չի, ոստեղ փակեն ձեռներից, Ամերիկայում հնարավոր է այդ գործը։ Պարոն Գալչյան, եթե ունենք այն, ինչ ունենք այսօր, եթե այսօրվա իրավիճակով այդ սահմանազատումը և սահմանագծումը իրականացվի, ինչքան քառակուսի մետր է Հայաստանի տարածքը կրճատվելու։ Հայաստանի տարածքը հավանաբար մի 2-3000 քառակուսի կիլոմետրով 2000-ով գոնե կավելանա, բայց այն դեպքում, եթե մենք վերադառնանք 20-ական թվականների քարտեզին, ինչու պիտի գնանք 36-ի քարտեզին կամ 39-ի կամ 69-ի քարտեզին, խորհրդային անցումից հետո Հայաստանի տարածքը ըստ խորհրդային միության կառավարության սա էր, այդ քարտեզների, ասես ինչպես ցույց տվեցի, հայերենը և ռուսերենը կա տեղադրված խորհրդային հանրապետության, խորհրդային հանրագիտարանում, և մյուսն էլ պաշտոնական մարդահամարի քարտեզն է Հայաստանի, դրա դրանց վրա կա, բայց եկեք տեսեք, որ դրա մանրակրկիտ օրինակները մենք չունենք, գտնվում են Մոսկվայում և Թբիլիսիում, և մեզ հասանելի չեն, ես կարծեմ, եթե սահմանագծումը լինում, ինչու չպիտի վերառնանք 20-ական թվականների քարտեզին, ինչու 36-ի քարտեզին ունենք կամ 39-ի կամ 69-ի, ինչու, մենք պիտի վերադառնանք բնաբուն հիմքին,
Պարոն Գալչյան, եթե 1920 թվականի քարտեզները չվերադարձվեն եւ ըստ էության այդ քարտեզներով չիրականացվի սահմանազատում սահմանագծում, մենք փաստորեն բավականաչափ կորուստներ ենք ունենալու Հայաստանի Հանրապետության տարածքներից։ Ունենալու ենք, լինելու ենք խորհրդային Հայաստանի տարածքներ վերադառնող վերջի 70-ական թվական 80-ական թվականների ունեցած խորհրդային Հայաստանի քարտեզ տարածքին, որը 1000 քանի 2000 կիլոկարակուսի կիլոմետրի մոտ ավելի քիչ է կան 1926-27-ի քարտեզները։ Պարոն Գալչյան, եւ ամփոփելով մեր զրույցը, եթե ունեք ավելացնելու ինչ-որ բան սիրով, եթե ոչ, ապա խնդրեի նաեւ որպես հայտնի մասնագետ ձեր խոսքը ուղված մեր այսօրվա իշխանություններին, հա, այս կոնկրետ այդ աշխատանքների ուղղությամբ, որպիսի մենք կարողանանք այնպես անել, որ Հայաստանը գտնվի շահեկան կարգավիճակում։ Ես կարծեմ, որ պետք է, որ մեր իշխանությունները ուշադրություն դարձնեն նրան, որ սահմանագծումը շտապ արվելիք գործ չէ։ Պետք է ժամանակ վերցնի, ընդհանրապես տարիներ, տասնյակ տարիներ է տևում նման մի աշխատանքը, եւ այս գործն անելու համար մենք պետք է հիմքը վերցնենք 1920-ական թվականների քարտեզը, ոչ թե ապագայի մաս-մաս Ադրբեջանին տրված Հայաստանի տարածքից հանված քարտեզները։ Հիմնականում խորհրդային օրերի սկզբներին 20-ական, 21 թվականից հետո Հայաստանի տարածքը ինչ էր, այդպեսի վերադառնանք, մենք գանակցությունները սկսենք դրանց վրա։ Շատ շնորհակալ եմ ձեզանից հետաքրքիր բովանդակալի զրույցի համար, պարոն Գալչյան, շնորհակալ եմ մեր տաղավարում հյուրընկալելու համար։